Բարի ողջույն սիրելիներ։ Այսօր պետք է հիշենք Հայկ Նահապետի մասին պատմությունը։ Թե ինչպես թողնելով Բաբելոնը եկավ հայկական լեռնաշխարհ եւ այս տարածքի վրա եւ այս տարածքից էլ ավելի մեծ տարածքի վրա հիմնեց այն երկիրը, որ կոչվեց Հայաստան, անշուշտ իրենով չէ հետագայի պատմությունը։ Չլինի թե մտածեք, թե Տերառնակը անգրագետ է եւ տեղյակ չէ պատմությունից դրա համար այդպես խոսում, բայց ուզում եմ, որ տեսնենք Հայկ Նահապետի առանձնաշնորը մեր հայրենիքի ձևավորման մեջ, եւ իրապես այդպես է։ Հայկ Նահապետով սահմանվեց այն տարածքը, որ պիտի հետագայում կոչվեր Հայաստան, եւ մենք էլ պիտի կոչվենք հայեր նրա անվան համար։ Այո, այսօր մենք խոսելու ենք մեր հայրենիքի մասին եւ մեր սրբությունների մասին։ Հայրենիքը այն վայրն է, որը մեզ կյանք է տալիս, մեր մարմնավոր ընթացքն է ձևավորում, մեր տեսակն է ձևավորում, մեր արժեհամակարգը, մեր մենտալիտետը, մտածողությունը, մեր ամեն ինչը պայմանավորված է մեր հայրենիքի հետ։ Չէ, երբեմն մեծերն ասում են, որ հողի, ջրի սնունդը որ ուտում ես, դու կապվում ես այդ հողին և ջրին, դու այդտեղից ես սնվում, դու այդ հողից ես ստանում քո էներգիան։ Մենք կապված ենք մեր Հայաստանի հետ, մեր հայրենիքը նա է, մեր ծնողների, մեր նախնիների երկիրն է դա։ Եվ հայրենիքը ոչ միայն այն հողատարածքն է, որ Աստված տվել է մեզ ապրելու, այլ այդ հողատարածքի վրա ձևավորված ազգային առանձնահատկությունն է, որ հայրենիքի ամբողջական պատկերն է մեզ տալիս։ Որովհետև ընտանիքը միայն 4 պատից կազմված տունը չէ, ընտանիքը այդ տան մեջ եղած նիստ ու կացն է, ապրումներն են, խոսակցություններն են, այդ ընտանիքի ունեցած սովորություններն են, առասպելներն են, պատումներն են, պատմություններն են, այն ամեն ինչը, ինչ որ լցնում է և հագեցնում է այդ ընտանիքի վիճակը։ Եվ հայրենիքն էլ միայն հողակտորը չէ, այլ այդ հողակտորի վրա շինված, ձևավորված այն մեծ ամրոցն է, որ այսօր մենք ճանաչում ենք որպես Հայաստան։ Եվ հարց է առաջանում, մենք ենք հայրենիքը պահում, թե հայրենիքն է մեզ պահում։ Որովհետև մենք ենք հայրենիքը պահում, պիտի համաձայնվենք, չէ որ մենք ենք այս սահմանները պաշտպանում, չէ որ մենք ենք, որ չենք թողնում, որ մեր հայրենիքը գնա ուրիշի լծիտակ լինի, մեր անկախությունը չենք ուզում կորցնել հանուն մեր հայրենիքի ամբողջականության։ Մենք ենք, որ այսօր պահանջում ենք մեր ցեղասպանությունը ճանաչել և վերադարձնել արևմտյան Հայաստանը, ինչու, որտև դա մեր հայրենիքի բաղկացուցիչ մի մասն է։ Բայց մյուս կողմից էլ, սիրելիներ, մենք ով ենք, եթե ինքներս մեզ հարցնենք։ Մենք ճանաչում ենք մեր հայրենիքով։ Երբ ինձ հարցնում են, դու ով ես, ասում եմ, հայ եմ, բայց այդ հայը որտեղ է իր ոտքը դնելու? Իր հայրենիքի վրա։ Հետևաբար Հայաստանով է ճանաչվում հայը։ Սպյուրքի հայը, եթե Հայաստանից կտրվի, նա կկտրի իր արմատներից իր կապը։ Եվ դրա համար էլ Հայաստանը Սպյուրքի համար իր հայրենիքն է, իր պապերի հողնուճուրն է այնտեղ։ Եվ նա երբեք ու երբեք չպիտի կտրվի իր Հայաստանից, իր հայրենիքից։ Ուրեմն, սիրելիներ, զգայուն է այս հարցը։ Հայրենիքն է պահում մեզ, թե մենք ենք պահում հայրենիքին։ Երկուսս պահում ենք իրար, երկուսս լրացնում ենք իրար ամբողջական դառնալով, որովհետև տունը առանց բնակչի ավերակ է, բնակիչն առանց տան անտունի է, թապարաշրջիկ է։ Մենք երկուսս լրացնում ենք իրար, ցույց տալով հայրենիքի կարևորությունը։ Այդ հայրենիքի մեջ մենք ունենք սրբություններ, սիրելիներ, մեր հավատքն է, մեր մայր եկեղեցին է, մեր մշակույթն է, մեր գանձերն են, մեր հարստություններն են, մեր թանգարաններն են բաց երկնքի տակ։ Եվ մենք որքանով ենք պատասխանատվություն կրում մեր սրբությունների համար։ Յուրաքանչյուր մեկս պիտի ինքներս մեզ հարցնենք։ Երբ ես այցելում եմ մեր վանքերը, ես տեսնում եմ, թե ինչպես պատերի վրա գրված է. Ն գումարած Ս հավասար է Սեր։ Որքանով ենք մենք արժևորում մեր սրբությունները, որպեսզի չպղձենք այն, որպեսզի չփչացնենք այն։ Չէ՞ որ այդ սրբությունն է մեր հայրենիքի մի մասնիկը։ Այդ սրբության միջոցով են ճանաչում մեր զավակները այն, ինչ որ մենք ունենք։ Մեր հայրենիքը, սիրելիներ, նաև մեր հավատքի ապրումն է, գիտակցությունն է։
Դա մեր ներքին սրբությունն է։ Մեր հայրենիքը մեր մշակույթն է, մեր Արամ Խաչատրյանն է, մեր Առնո Բաբաջանյանն է, մեր Տիգրան Մասուրյանն է։ Եվ մեր մեծերը, մեր բանաստեղծները, մեր հեղինակները, որքանով ենք մենք ճանաչում իրենց, մեր զավակները որքանով են ճանաչում իրենց։ Սրանք հարցեր են, որ յուրաքանչյուր մեկս պիտի անընդհատ արթուն պահենք և ճանանք սովորեցնել տալ այն արժեքները, որոնք ձևավորում են մեր ինքնությունը։ Այլապես մենք աշխարհում լուծվելու ենք գնանք։ Մենք մի մեծ ազգ չենք, որ կարողանանք նաև մյուսներին թելադրել և սովորացնել մեր կենսակերպը։ Չնայած այդպես էլ արել ենք, բայց եթե մենք կորցնենք մեր ինքնույնությունը, մեր ինքնատիպությունը, մենք լուծվելու ենք։ Իսկ դա մեզ պետք չէ, որովհետև Աստված մեզ սիրում է մեր ինքնատիպության մեջ, ինչպես Իսրայելին, այդպես էլ հայերին։ Աստծո սերը մեր նկատմամբ ինքնատիպ է, և մենք պիտի ցույց տանք Տիրոջը, որ մենք շարունակում ենք մնալ այդ ինքնատիպության մեջ։ Աստված ողորտնի մեզ, սիրելիներ, արթուն մտքով պատրաստ լինել պաշտպանել մեր սրբությունները, մեր արժեքները, հավատարմությամբ ծառայել այն հայրենիքին, որ Տիրոջ պարգևն է մեզ, և հավատարմությամբ նաև այդ հայրենիքից վերցնել այն ջերմությունը, որ Տերը տալիս է այս հողի և ջրի միջոցով։ Աստված օրհնի ամենքիս։ Ամեն։